Հլես ջրի գեղեցկությունը նայեք ու այս ավազի սպիտակությունը ես ուզում եմ մի հատ տեսնեք էլի այս այստեղ նայեք այդ սպիտակը ու ջուրը ինչ մաքուր է մի քիչ մոտիկ գնամ հա իհարկե մալդիվյան կղզիներ կարող լինի այսպիսի գեղեցիկ լողապ գեղեցիկ ավազ Եզովի մատկա մակուրու պիր ու զակույն ճուկ լնայեք ինսինը ողջույն ժողովուրդ ջան, ողջունում եմ բոլորիդ Ես սպոն եմ, սա Miracle Tour Travel-ի կողմից կազմակերպված Սպոյի հետ դեպի Շրի Լանկա Մալդիվներ Մարտի 8-ի կապակցությամբ խմբային տուրն է Մենք Ինչպես արդեն գիտեք և շատերը հետևել եք մեր սոցիալական էջերի թե Facebook-ում, Instagram-ում և TikTok-ում Մենք 7 օր Շրի Լանկայում էինք, Ավվանի Կալուտարա Resort հյուրանոցային համալինում, շատ շքեղ հյուրանոց, շատ լավ հյուրանոց, ափը ֆանտաստիկ և այնուհետև 4 օր էլ Մալդիվյան կղզիներում և հատկապես հենց Մաֆուշի կղզում մենք ամեն անգամ այս տուրի շրջանակներում հենց Մաֆուշի կղզի են գալիս ինչի համար, որովհետև այստեղ ոնց որ երիտասարդներն են ասում տուրի դրայվը շատ է, այսինքն եւ ռեստորաններ, եւ սրճարաններ, եւ դիսկո ակումբ, նավ, մի խոսքով ժողովուրդ ավելի շատ է, շարժը շատ է, պլյուս այդ նույն գեղեցիկ լողափերը, նույն ջուրը եւ հատկապես մենք կանգ ենք առնում Բիկինի բիչում, որը որ ամենահայտնի ափն է Մաֆուշի կղզում Եվ մեր հյուրանոցը հենց գտնվում է այդ ափի ուղիղ հենց այդ ափի վրա եւ հանգիստը դառնում է ել ավելի գեղեցիկ եւ ել ավելի կատարյալ ուրեմն այս պահին առավոտը ժամը 8:30 է բոլորը նախաճաշի են ես մի կտոր հաց եմ կերել ու դուրս եմ եկել արդեն աշխատանքի մի 4-5 տեսանյութեր ունեմ նկարահանելու Այնուհետև հանդիպումներ ունեմ, մի խոսքով օրը շատ հագեցած անցնելու, ես գրեթե ժամանակ չեմ ունենում օրերի ընթացքում, տուրերի ընթացքում, գոնե կես ժամ 40 րոպեով, ասենք, չգիտեմ, ծովում լողանալ կամ ինչ-որ բան, որովհետև միշտ ինչ-որ հանդիպումներ, նկարահանումներ, գովազների համար նկարահանումներ, մի խոսքով ամեն վայրկյանը շատ թանկ է ինձ համար, որպեսզի ես կարողանամ իմ աշխատանքը լիարժեք կատարեմ, ինձ սիրուն է, շատ սիրուն է, գժանոց Ինչ եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, նախ ասեմ, որ Շրի Լանկա Մալդիվներ տուրը, որը որ հենց մեր հեղինակային տուրն է, դարձել է շատ տուրիստների համար սպասված, սիրված, որովհետև ես այս տարի ու կեսի ընթացքում, ինչքան եկել ենք Շրի Լանկա և Մալդիվներ խմբային տուր, տուրիստներից լսել եմ միայն դրական կարծիքներ, միայն բարձր կարծիքներ ու անկեղծ ասած վերջին օրերը երբ որ գալիս է տուրի ավարտման մարդիկ պարզապես չգիտեմ այն ասիճան տխուր են լինում որ լքում են այս էկզոտիկ երկու կղզիները դուք չեք պատկերացնում վերջի օրը ասենք ինչ խոսակցություն են նույնիսկ մարդիկ իմ դեմ տնում լավ սպո այս ինչ էր տեսանք այս ինչ հանգիստներ այս ինչ թույներ ոնց կարող վերջանում արդեն չենք ուզում վերջանա մի գոնե մի երկու օր էլ մի օր էլ ավել լներ չգիտեմ ինչ բայց իրականում 11 օր է տուրը ու ես հասկանում եմ, որ կոնկրետ Շրի Լանկա Մալդիվներ տուրի վերաբերյալ, եթե լինի 15 կամ 20 օր, մեկը չի հերիքելու, բոլորս ուզելու ենք, հա, երկար լինի, որպեսզի կարողանանք վայելենք այս ֆանտաստիկ կղզիները Ես ասեմ, որ ժողովուրդ ջան, նոյեմբեր ամսին լինելու է ևս մեկ տուր Շրի Լանկա Մալդիվներ, Miracle Tour Travel-ի կողմից կազմակերպված, դե իհարկե սպոյի հետ Շրի Լանկա եւ Մալդիվներ մենք գալու ենք նորից նույն էքսկուրսիաներով, նույն գեղեցիկ վայրերը, նույն տուրերն ենք ունենալու, նույն կղզիներում ենք լինելու, նույն հատվածներում ենք լինելու 99%-ով նույն հյուրանոցներն են լինելու, որովհետև թե Ավվանի Կալուտարա Resort-ը եւ թե կանի Grand Sea View-ն շատ սիրված է մեր ժողովրդի կողմից, շատ տուրիստներ սիրում են հենց այս հյուրանոցները, իրենց լոկացիան, իրենց գտնվելու վայրը, որովհետև հələ նայեք այս ջուրը, ինձ սիրուն է ժողովուրդ, նայեք ստեղ, այս գեղեցկությանը նայեք,
ջրի մաքրությունը ֆանտաստիկ է ու գույնը հələ ինչ գեղեցիկ մի խոսքով այնպես որ նոյեմբերի 1-ից 11-ը տեղի կունենա Շրի Լանկա Մալդիվներ աշտանային խմբային տուրը իդեպ մենք արդեն մեր տուրերի շատ մասնակիցների կողմից ովքեր որ զանգել են, հետաքրքրվել են, ժամանակ առ ժամանակ հետաքրքրում են մինչև մեր գովազդները տեղադրելը, թե ինչ տուրեր են սպասվում, ինչ պլանավորումներ ունենք, նույնիսկ դա արժեքը չիմանալով արդեն գրանցվում են, որովհետև գիտեմ, որ մեղերը շատ շուտ սպառվելու է, ասեմ, որ արդեն նոյեմբերին մենք գրանցումներ ունենք այդ տուրի վերաբերյալ, այնպես որ ովքեր որ ուզում են մասնակցել, շտապեք, որպեսզի 11 օր գտնվեք Շրի Լանկայում եւ Մալդիվներում, իդեպ սա հենց մեր հյուրանոցի լողափն է, ես ուզում եմ մոտիկանամ, դուք տեսնեք, թե ինչ գեղեցիկ լողափ է, լստեղ պայլմաները, այս մեր հյուրանոցն է, ահամ տեսեք, ու այս ափը, այսինքն հյուրանոցը գտնվում է ուղիղ ափին, լողափին նայեք, ու ասեմ իմանաք, այս լողափը, որը որ հենց մեր հյուրանոցի դիմաց է գտնվում, կոչվում է Bikini Beach, եւ ամենալավագույնն է Մանֆուշի կղզում եւ շատ-շատեր ասում են ամբողջ Մալդիվներում նման գեղեցիկ լողափեր շատ քիչ կգտնես, որոնցից մեկն էլ հենց Bikini Beach-ն է, լստեղ գեղեցկության նայեք, ինչ սիրուն է։ Սա մեր հյուրանոցային համալիրի լողափն է, սա մեր հյուրանոցն է։ Իսկ ես ջուրն է իր մատնությամբ, լստեղ նայեք։ Ինչ հանգիստ է հնդկական օվկիանոսը Մալդիվյան կղզիներում, ինչ սիրուն է ավազ, մի խոսքով Ժորժ ջան, ուզում եմ ասեմ, որ նոյեմբերին դուք կարող եք միանալ հենց այս մեր տուրին եւ Miracle Tour Travel-ի կողմից կազմակերպված սպոյի հետ հայտնվեք այս ֆանտաստիկ վայրերում։ Իդեպ շատերը ասում են նման է Bounty կղզին, իրոք ես էլ եմ շատ նմանացնում այս ափը Bounty-ին, որովհետեւ հենց Bounty-ում էլ այսպեսի սպիտակ ավազը եւ գեղեցկություն է պայմաններ են։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք ապրիլի 4-ից 11-ը կունենանք խմբային տուր դեպի Դուբայ, Աբու Դաբի, Շարժա, իդեպ մնացել է 8 տեղ։ Ինչքան գիտեմ, 8 տեղ է մնացել, որպեսզի տեղերը ամբողջովին վերջանան եւ մենք ապրիլի 4-ից 11-ը կհայտնվենք Դուբայում, իդեպ ապրիլի 7-ը նշելու ենք արաբական նավի վրա ֆանտաստիկ շոու ծրագիր է լինելու, խնջույք է լինելու, անթրիկ է լինելու եւ շատ հետաքրքիր օր ենք ունենալու ապրիլի 7-ի կապակցությամբ, այնպես որ փորձեք արագացնել այդ 8 տեղերը նույնպես վերցնել, որպեսզի դուք նույնպես մեզ հետ հայտնվեք շքեղ Դուբայում եւ նշեք ձեր ապրիլի 7-յան գեղեցիկ օրը։ Իսկ արդեն մայիսի 14-ին տեղի ունենալու դեպի Իտալիա լյուքս տուրը, Ժորժ ջան, Հռոմ, Ֆլորենցիա, Պիզա, Վենետիկ եւ Սուրբ Ղազար կղզի։ Մենք լինելու ենք այդ բոլոր տեղերում, այնտեղ Իտալիա տուրում մնացել է 4 տեղ, այնպես որ արագացրեք նաեւ այնտեղ վիզաների համար պետք է շատ շուտ դիմեք, որպեսզի կարողանանք աջակցությունը ցուցաբերենք վիզայի եւ դուք մեր հետ հայտնվեք Իտալիայում։ Եվ ուզում եմ այս պահին խոսամ Ժորժ ջան Զանզիբար տուրի մասին։ Մենք հունիսին գնալու ենք Զանզիբար։ Ես ինչու եմ ուզում կոնկրետացնել Զանզիբարը, որովհետև այս նույն գույնի լողափեր, ջուր, օվկիանոսը, ասեմ, որ նույն հնդկական օվկիանոսի ափին է գտնվում եւ հենց այս ձևի նորից սպիտակ ավազ, նորից գեղեցիկ պայմաններ եւ իհարկե այս ձևի ֆանտաստիկ գույնի ջուր։ Մենք լինելու ենք Զանզիբարում, ունենալու ենք շատ հետաքրքիր էքսկուրսիաներ, լինելու ենք կղզիներում, ծանոթանալու ենք կղզիների բնակիչների հետ, ունենալու ենք տուրեր, լինելու ենք Զանզիբարի կենտրոնում եւ հենց այնտեղ էլ գտնվում է լեգենդար Ֆրեդի Մերկուրիի տունը, որտեղ նա մեծացել է, այնպես որ մենք նաև հենց այդտեղ ենք լինելու եւ լեգենդար երգչի շատ արխիվային մանրամասների հետ ենք ծանոթանալու
Զանզիբարը շատ ֆանտաստիկ է լինելու, մենք լինելու ենք Նունգվին ափում։ Իդեպ, եթե գիտեք, Նունգվին ափը համարվում է լավագույն ափը ամբողջ Զանզիբարում, եւ մենք իհարկե հենց այդ լողափում ենք լինելու, այլ կերպ պարզապես չէր կարող լինել, եւ մեր հյուրանոցն էլ հենց գտնվում է ուղիղ ափին, 4 աստղանի բարձրակարգ հյուրանոց է լինելու, 2 սնունդով նախաճաշ եւ ընթրիք, այնպես որ ամեն ինչ հաշվարկված է իդեալական, որպեսզի ձեր կոմֆորտը, ձեր էքսկուրսիաները, ձեր հանգիստը հունիս ամսին Զանզիբարում լինի ամենաբարձր մակարդակով։ Ես ուզում եմ նորից հիանալ այս գեղեցիկ տեսարանով, կանի Grand հյուրանոցը, Bikini Beach լողափը եւ այս գեղեցիկ տեսարանը։ Մենք կլինենք այստեղ կրկին նոյեմբեր ամսին, իսկ ովքեր որ կգրանցվեն Շրի Լանկա ու Մալդիվներ խմբային տուրին, իմ հետ կհայտնվեն նոյեմբերի 1-ից 11-ը Շրի Լանկայում եւ այնուհետեւ հենց այստեղ Մաֆուշի կղզում, Մալդիվներում։ Համբուրում եմ ձեզ կհանդիպենք արդեն Թայլանդում 2-3 օրից։